Ընդմիջում է, ի՞նչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրկնենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Շատ է սիրում, ուղղակի չի արտահայտում։ Տյագանով ջուրը բերար, ոտերը դրար մեջը։ Հլը, ողար։ Ես աղջիկ եմ ուզում։ Որ հենգերս դուս եկար ասիր տղայնյակը, չէ՞։ Ման տղևուրնը, հենց հետե քեզ սատ կսնում եմ։ Եկել ենք քեզ տանենք շեֆի մոտ։ Քուզ տանում այլ հետ լավ չեմ։ Պրոստ ասեք, որտե՞ղ կարապես մի քիչ աչք կպցնեմ էլի։ Ինչ ես ու է։ Քանչ գործ։ Ի, ուշի գրես է ասը։ Միջև չտանես ինձ մի լավ մանտաս, ոչ մի բանը չլաս։ Տայիկ ջան, ովշում են ձեր պրտիչ առաքիչը ինչ է հիվանդացել է, ապրանք դու պտի տանեք։ Բացի ձեր խանութներից էլի, եղավ։ Պարս չկա պարն արևշեցյան։ Դե թրեք մերնեմ ձեր ջանին, արագացեք։ Կակ, ես քեզ դիշ չեր ապեր։ Համը մարդը մի բան խնդրեց, չանենք։ Լավ, սյու Անուշի ջան, հերիքը, լավ մանեգանք։ Ոչ մխո, դու ինձ այսօր սաղորը պիտի մանտաս։ Ի, բե գործեր ես։ Գործեր դեն կարևոր, թե ես։ Հելա վիլի աշկը, սաղորը ման կտեմ քեզ։ Մենակ ասը ինչ ասին էդ կլինիկը, մեր է խուսերը ինչ է, տղայատի աղշիկ։ Որ ասը մեն ինձ ման չես տամ։ Ուզ ման չեմ տա, արը խուստեղմ եմ, կտանեմ դիլի ջանով, բանով, կվերցնեմ կբերեմ։ Չէ մխո, չեմ ասալու, չէ։ Նե ոնց է ներվերը սուտում էլը։ Լավ գոնե ասա, որ սերը իմացար, ես ուրախացար թե չէ, սրտովը, դե։ Խոսքես քաշը։ Ուրախացա։ Ուրախացար։ Արա դու աղջնյակ էիր ուզում, չէ։ Ասա չպլի։ Ուր ես խոսալու բան կա հետդ։ Կարևոր բան, ա։ Հա, ոչ եմ կարա, եսա գալիս եմ։ Սյու Անուշի ջան, ես պետի գնամ տենամ էլ ինչ է եղի։ Մխո խնդրում եմ էլի, այսօրը իմ հետ անցկացրու։ Սեղ նստած սպասում են, որ գնամ իմ ճշտի աֆորիզմները ասեմ, դու ասում ես զվրնեք։ Հա, տենց, ուրեմն երեխուս հեռը չեմ ասի։ Արա կարողա չդիմանամ, մինչև երեխու ծնվելը սրան տամ ծեփին պատի։ Հա, եղո։ Աղբերն էր, ասում եմ, բերել, բերել էր, մի հատ էլ սոկ բերեիք հետը խմեի։ Ապե դե որ բան իմանա, զանգի։ Ինչ ա։ Ասում եմ, հեչ լավ չեք նայում ինձ, մի հատ սոկ եղած ինչ էր չբերիք խմեի։ Արա դե գնա գործիդ է։ Ոյ, ապեր, դուք գիտեք, որ ինձ տեղ պահելը հանցագործություն ա։ Այս լուրջ եմ ասում, ես գիտեք ինչ մեջք ունե, այդ մեջքից որ ասեցի, չէ, վերջացավ։ Ապը գնամ առնեմ գամ էլ է։
Ապեր, երկու հատ էլ են էսկիմոներից բերել էտը, դեն նաչինկով էլ եմ։ Ապենյակ, հելը միատ ճշտեք, ով այս քաղաքում ում տարի պահե, ենձի կուրսի պահեք։ Ես սպասում եմ։ Ոս կարանարը իմ աշխատողին տանեն պահե։ Դու են ասա, Անուշիկը կեզ ինչ-որ բան ասեց։ Ինչ պետի ասել ուր։ Դերը խուսերը։ Պենակ, իտի էլ է պարշի էդ մոմենտը։ Ինչ է, ինչ ես բերանը դպացելի։ Ուզում ես ինձի ապացուսես, որ ատամները դլվացել ես։ Ուզում եմ, բայց կարողա չի ուզում ասել։ Արա, չպլի ինչ ես խուսում, արա։ Ոս կարա տես բան լի, ասկանում ես ինչ ես խուսում։ Արա, կարողա դու մի բան գիրես ինձի չես ասում։ Չեն, դե ինչ պտի մա։ Դե էլ հարցիր չտես ուրեմը։ Անուշիկը սեկելա։ Հա, վերևում ամ։ Հա, ինչ ասում։ Բան չի ասել։ Եա, մայքո։ Բալա Անուշիկ ջան, ես քնածես բալես։ Հապենյակ, իմացակ, ու կեզ ինչ ռեակցիվ եք, արա։ Եսա գալիս եք, հինգերով պեիցըտ ենք։ Եա, եպվ է։ Մխո։ Այս մերն եմ քո սրտին։ Դղի չեն ծանոթացիք, իմ մխո աղբերնա։ Դուք ու մխո աղբերնյակին ներվացյով կիլիս։ Խի մերն եմ սրտիլ։ Ենչի ես հմբույի նկարը տարի տվեի դրանց։ Դե աղբեր, գիտեի, որ դրանք իմ հետ հարց են ունենալու, դրա համար էլ դրան նկարը տվի։ Իմացել եմ, որ հմբույին բռնե տարե պահել են։ Եպավին, հիմա ես քեզ ինչ անեմ։ Հե, դու խաբար ես, որ ես այսօր մինուսով եմ աշխատել, հմբոն այսօր չի աշխատել, ես տակ եմ տվել, կամ յանե ինչ ես դրանց ընկերնյակին տարե պահե որ։ Դա ալիք էր ինձ։ Արա, նույն քյալիկը տորն ես մնացել։ Խի աղբեր, հազար անգամ խապին օր հետ գցին, կարող է պտին գնեմ հետևներից։ Եպավեն, ես շատ տխուր եմ, որ այսօր քեզ տեսա։ Ահա որ ջղայնացած ես գալիս էի սաունա, որ դրանց բռնեմ, քրդինքի հետ կաշիներն է հանեմ։ Բայց քու բախտը բերեց, քու բախտը բերել է, որ իմ հետ ծառայելու հնարավորություն ես ունեցել։ Աղբեր, խոսքի տենց ենք ճիշտ գտե, տենց ենք արել։ Հետո մեծ աղբերների հետ նստել ենք, այդ մոմենտները սաղ գցե բռնել ենք խոսքի։ Համել նոր ենք էտ կայլին դիմեղ, ավայի բան չէ կարե։ Հաստատ մեծ են աղբերնյակներդ։ Էյ, կայֆավա տես էլ նմապ է։ Որդև առաջ վանն ես չես փոխվել, խոսում խոսում ես մի հանքի, բայց ասաս դերիտ մեջ իմ աշ չկա։ Աղբեր, լիկա ասելիկ կա։ Քյասար, եպավեն, էդ տղայնյակին բաց ես թողում, հմբույն էլ բարոյական վնասի համար փոխհատուցում ես, եղավ։ Հմբույն խի եմ փոխ տալի։ Փոխհատուցում ես, եպավեն։ Փող կտաս, ինչ կտաս, արդեն դու գիտես։ Բա, խոսքի, որ այդ տղուն բաց թողեմ, իմ փողերը ո՞նց եմ ստանալու։ Ամեն հարցեր կարելի է լուծել խաղաղ պայմաններում, մենակ թե պդի բարի կամք ունենաս։
Բարի կամքն է գիտես է, սրվադրությամբ Ռուսաստանում ցանում են, ես Կովկասյան երկրներում բուսնում է։ Ախպերս, կարոցանք ես արա։ Քնար, քնար։ Քրիմ, կոնդել տարա։ Քնար ասա, այսենց ընկերներով քնանք։ Բայց դու հեչ ընկերական բան չարար, լասա ինչի։ Ինչի։ Մեն մենակ եկար պարկար ու քնար, ինչ էլ մի բան չասար։ Պատենց բան արամ, ոնց որ դու արար, դավաճան հայվան ու չես։ Զավիծադը շոգ հայելի։ Հա, շոգ հա, համանձայն եմ, կանիցյաները միացրար։ Հել, հել այ աղբեր, հել։ Ինչ այք։ Հել գնա։ Ես թող կնեմ, հա։ Ապեր չի հելնում։ Ոչ չի հելնում, հելը դու դրեմ։ Հեկալ խոսը։ Ահա։ Լավ էլի, հազի վաշկը սկպել էր, տղեկնելին շատ ընտիր նայմ են ստեղ, ընչ ես անտատ հարամանում։ Դե մենա իրենց մուտ, էլ չը գնաց սրջերը։ Ապեր, տղեկ ջան, մերնեմ ձեր սրտին, երբ պետք եղավ, երբ հարմար եղավ, ինձ կարաք էլի գցեք մաշտեն, բերեք էլի ստե, հա, առանց կաշվելու։ Ժիր ար գրկել քնել են։ Լուրջ ես ասում։ Հանոր մտատեսա։ Որ մտար հոչը զարնեցին։ Չէ։ Բայց նկարել ապատ։ Սանում։ Քնի, քնի։ Մի նկարի։ Ես որ գցեմ Facebook-ը, լիքը լայք կանը։ Ե։ Ահա։ Սոտվա չանես տենց բան անգարդ։ Արա դե թողա, քնան գելնի, ուվ։ Սով։ Սահար մար է, ինչ ես ականչիս տակ գորում արա։ Սորիկզա կլնի ես կնամ։ Ահ, մենք ամեն ինչ պտա հիմա իրար հետ անանք։ Սորից աղբորպես խնդրում եմ էլի թողես գնամ։ Ասամ իրար հետ, հլմյատ ինձ հարցրա, ես ուզամ հելնամ։ Դու ուզում ես հելնես։ Սրպույի, Վարդանյանը գործերդ ո՞նց է։ Լավ։ Ասում կարող այս տարի մյատ կուշտ փորով հացուտենք, հա։ Դրա մասին խոսալը հլը շուտ է։ Վայ աղջիկ ջան, կարող է թազասի արված զույգ եք աղալու, չեմ հասկանում։ Ե, շուտ ամուսնացեք, պրծեք, վայ։ Ձեզ ուշացնելը հակացուցված է, հասկանում, ես սրբույի։ Անուշիկը լշի զարթնել։ Անուշիկը դուրս է եկել։ Ո՞ս է դուրս է եկել։ Ոչ մեկին չես ասել։ Չէ։
Ինձ էլ չես ասելու։ Քեզ կասեի, բայց վախենում եմ սիրտը չտանի մխոյն ասես։ Տղայա, լավ էլ իր։ Դու աղջիկ էիր ուզում, չէ՞։ Թեման փակեցինք իր։ Չէ, ես քո աղբորը պետք է պատժեմ։ Ինքը պետք է հասկանա, որ մեկ-մեկ էլ պետք է իր մեջ ժամանակ անցկացնի։ Հա, պապ։ Անուշիկը տեղա ցավը տանեմ։ Հա, ստեղա տամ։ Հա, բալես։ Սպանելեմ քեզ։ Վրամ դետե, ես ձեզ հետո կզանգեմ, հա։ Այ ցավը տանեմ, ասա դրանք ինչ եղավ։ Ինչքան վաղտա ոչ քեզանից եմ կարող բան իմանա, ոչ մխույից։ Ուղղակի հիմա հարմար չի, Վրամ դետե, ես կգամ տուն կասեմ, լավ, պաչում եմ ձեզ։ Վերջ։ Ինձ վրես մի նայ, հա։ Աղբերը տա մեղավոր։ Լես մեկը նայ։ Ոն Ստոֆանը գցել։ Չէ, Վարուժը, Վարուժը իջնե։ Հա, ասենց մոտիկ են, հա, իրար հետ։ Հա, այն էլ ինչա։ Վարուժը ասավ իրան մոգազին։ Հլը սպասի, սպասի զանգի Վարուժը։ Զանգի, զանգի, տեսնիք ինչ հաշիվ է։ Սովը հարա։ Քեզ էլ քնից հանա։ Դրա համար միշտ հեռախոսը ճարտաս պահա։ Քնար ապե, քնար հանգստացար մեղքես։ Ես որ ապավեն։ Էր այն խոսքին էլի։ Այն սուտի լավ տղ է։ Այո, բրիս։ Սպասի, պաստորեն, էտի ան նկարը ստվե, որ ինձ բրնե։ Արա, հա, հենի, նկարը հրգիլա չերիզնելու վետ տղանյակների, արի նկարի մեջի տղեն ինքնա, նրանք եկե քեզ են տարե, ջոգիր։ Դու սպասի տես, ես եսա դրան ինչ եմ անել։ Ապինակ սա գարածա բան պիչ անել, դու պրոստը կգնաս, ինքը քեզ բարոյական վնասի համար կփոխադուսի։ Սխանեցի, ինչքան էլ ստիպ, հավացում, գրիվացում է, ստիլ։ Ասա տեսնյակ։ Ուր ես մխո։ Ուբ եք դու մեմ։ Այ տղա, դուք ինձ վերջ ասելու եք տղայա թե աղջիկ։ Են Անուշիկն դեղա ֆրստում, դու չկաս, արան չեք բարանում, համբերությունս եք փորձում, այ տղա։ Տեսնյակ, կգամ դուն կասեմ էլի։ Հլ նայի որ էլի ֆրստում ա, այ տղա հիմա ասա։ Հիմա հարմար չի։ Արա ոնց հարմար չի, արա չես կարում ասես տղայա թե աղջիկ, այդքան անիմաստ խոսալու տեղը մխո, մի հատ էդ ասա պրսի, այ տղա, իրա։ Ասմեմ կգամ տուն կասեմ էլի։ Այ տղա, կարող ա Անուշիկը քեզը չի ասել, հա։ Չի, այա տեսնեք, ոչ չի ասել։ Բադի ունեմ ասա։ Ատեսնեք։ Զահրումար։ Դեղըդ փոխի ձենըդ կդրդում ա։ Ասմեմ զահրումար, հիմա էլ չի լսվում։ Չէ։ Զահրումար։ Ինչ։ Ասմեմ զահրումար։ Ձենըդ կդրդում ա։ Հլիս պարազիտ ինչ ես սսում արա, մխո։ Ապեր, ասմեր զահրումար։ Անսի վերև է։ Ինչ ես թևիցս քաշում։ Անսի վերև կասեմ։ Իա, չես կարող մի քիչ մեղմ ասես։ Մեղմ ես թողել, անսի վերև ասի։ Ես կգնամ։ Եթե դու հենց մի ինչ չասես երեխու սերը, էլ չեմ նայի հեղ ես ինչ ես, ասնիս նեղանալ չլի։ Իսկ որ ինձ այգում մենակ էր թողնում, չէր մտածում հետևանքների մասին։
Անուշիկ ջան, դու կարող ես սադիստ ես։ Ինչի՞ ես սաղիս մատների վրա ֆրցնում, հա՞։ Թե ձև ես քթե քո կմ աճուկներին հասնելու համար։ Ես ատեսնյակին ասել եմ, որ գիտեմ երեխու սերը։ Հենց եկան տուն հարցնելու է ինձ։ Բա ինչի՞ ես ասել, որ գիտես։ Իե, մենում էլ մի հատ էլ ատեսնյակին ասեմ, որ դաժե ինչ չես ասել։ Լավ մռույս, տնգնելուց կասեմ։ Անուշիկ, դու ինձ ներվեց օփքում ես։ Խո, ես հիմա ինձ լավ չեմ զգում, ուզում եմ մնամ մի քիչ պարկեմ։ Թող գնամ։ Ոնց թողեմ, այ ազի ջան։ Խո, ես հիմա ի վիճակի չեմ քեզ ինչ-որ բան ասեմ։ Հրելայի որ բալալայքին էլի արավ ձերը։ Անուշիկ, երեխեն որ ծնվես չէ, հենց ծնվավ, իսկ ու սաղ արասները քթիդ երկու անցքերից գալու են թափեն։ Եղավ մռույս։ Ապեր, այդ նկարները ես չեմ տեղադրել։ Լուրջ եմ ասում։ Հա, բայց ինչի էր գցեք ոչ։ Սոֆան էլ էլի հազարակը մասի մի արա։ Լավ, թեթև տար։ Լուրջ եմ ասում, արա չգիտեմ ոնց անեմ դրանից ազատվեմ։ Հա, բայց ինչի՞ դες մի անգամից փոխվեց։ Դե այն օրը ասես մի բաժակ ջուր բեր խմեմ, բերեցի ուտեց, հետս մի անգամից լավացավ։ Ուրեմն, լյագանով ջուրը բերար, ոտերս դրար մեջը։ Այդ որ պահա չջոգար որ։ Ինչի միջան հիմա ջուր չէր տվե զորգին։ Այ շատ իմանամ է։ Արել լավ է, հետս չորու կոպիտ էլի քանստես ես պոչիցս կպած մանգը։ Չեմ կարում սկի տնից դուրս գամ։ Զորիկը գնաց քնելու։ Հա։ Ահա, ինձ որ կարաս արխային փոքվես։ Դե հենա լավ է։ Գրանցի։ Կարան ես եմ կամ ձեր հետ։ Հա, դե գրաս ինչ անես է վայ։ Դե ես իմ։ Ապեր մնա տունը, որ զանգես բան անես։ Ոյ, մի տեսակ լավ չեմ զգում մխո։ Ոյ, գլուխս պտտվում ա։ Ես գիտի չէ, որ դու մի բան կբստրես։ Մխո, գնա մի բան բերքցեմ բերանս, քաղցր ինչ-որ։ Ինչ կցի բերանդ։ Մխո, լուրջ եմ ասում։ Քեզ ինձ եմ կարոտել, Մարգարիտա ջան։ Լավ, աղջիկ ջան, չհոգնեցիր ձեր գյուղիցը, երբ ես գալու։ Դե մի քանի օր էլ հլը կմնամ էլի, մաման ա խնդրել, որ մնամ։ Հա դե որ մաման ա խնդրել, պարտադիր մնա։ Աղջի, զոհքանչիս գբարևես, թե շերներ լավ կպաչես։ Ահա, մեկ էլ անենուշ սրկ պաչես, շմորանաս, իհե։ Էղա վրամ ջան։ Երեք ամբողջ գիշեր մի րոպե չեմ քնել, աչքս կպնում էր, ուրեմն ես թևս սկսում եմ, որ քեզ գրկեմ, տենում էի կողքս չես, ինչ ասեմ, զարթում էի, քո արև։ Դիմացի ցավը տանեմ։ Է, հո ասելով չի։ Լսերը նայի, որ սուտ քունը դրի։ Անուշիկ, էլ էլ շուտ էր։ Պաչում եմ էն համով թշերըդ, կծվծում եմ քեզ մերնեմ ջանի։ Անուշի։ Հլը մի րոպե, Մարգարիտա ջան, հեսա ես քեզ կզանգեմ։ Անուշի, ես այս թխվածքը լղելու եմ երեսիդ։ Մխո։ Մխո։ Այդրա մխո։ Այդրա։ Եսի մխո, ես կա շուտ քրեցիր այդրա։ Հրսանայ է, արես ես որ տովել եմ։ Մխո, այդրա, արա, դու ինձ բան ու իր ասելու, թույն ես քո, լավ մխո տղա, լավ։ Լավ անուշի գաղջինյակ, լավ։ Դե բարի գիշեր, մեռնեմ սրտիդ։ Լույս բարի, մեռնեմ սրտիդ։ Արի գիշեր աղպերս։ Լավ անցավ ծառայությունը։ Ցենտր։
Իսկ լավ տղեի քոշալ չճնշեցին։ Ես ինչ ես ասում արա։ Խոսքի ոնց կան ինչ ճնշեն։ Ա դու ես ճնշե։ Արա էլի սկսիր դու ստալ։ Լավ է, թելը մի կողմ։ Ուրեմն ինձ մխոն ասեց, որ բարոյական վնասի համար ինձ պետք է ինչ-որ բան տաս։ Վաղը գնաս կտամ։ Ապեր դե այսօր դուր էլի մեկ էլ վաղը չգամ հասնեմ։ Այսօր մոտս փող չկա։ Ապավեն ջան, իսկ ինչ է իր քո նկարի փոխարեն իմ նկարը տվել։ Ինձնից չէիր վախենում, հա։ Ախպեր գնա, հա։ Ես վաղը քեզ փող կտամ, կպրծնենք։ $5,000 կտաս։ Ինչքան։ Էդ ապեր, էդ էլ ծանոթի կարգով եմ տենց էժան ասում։ Քեզ 20,000 դրամից ավել տվող չկա։ Եղավ ապեր, եղավ։ Հաճ չկա։ Привет, Огре. Ոնց ես? Լավ, բաս։ Էն Վարուժի ջան ջիգարը պա շարունակամ թե Էրիկա։ Չէ, պապ ջան, շարունակի էլի։ Ահա չկա։ Բայց միչեմ Ժաննայից գալը։ Ժաննաս որ եկավ, ես ոչ ժամանակ ոչ էլ զահլա կունենամ տես բաները։ Հարց չկա։ Բա հիմա ուր է դի։ Մաժոշ։ Դուրս ա եկել, պապ։ Ոնց արա։ Առանց ինձ տեղա գնաց է։ Դու լույս չտեսար դրան։ Ռա։ Մի անգամ էլ տենց հեզիկ նազիկ քայլար, պատնոշկա կտամ, ոտերը կջարդաս։ Վարուժի տեղը գիտաս։ Հա, կանչեմ։ Չէ, տեղն ասա։ Հիչ քույր չեմ դու քնի։ Շոք հանկոմ գնա։ Հրե ես ոնց քեզ ուզեցի։ Ինչ չէ նստենք գնանք վասեին։ Այս ժամի։ Արա դե հա էլի հազիվ ոտերս բացվել ա վայ։ Ես էլ մեր բարոյական վնասի հատուցում ախպեր։ Հմբոն հաճախորդներից մեկի մեքենան տարել ա։ Ձեպտուն է չլեսի։ Արի իրեն չուջ է։ Ես ինչ ամխո։ Ծովից նոր վերադարձած ու արևից խնձված Նիկանը։ Պատկերացրու՞ս ոտս քաշել եմ, Նիկան գնաց է մտել մարդու սոցը։ Նիկա ախր դու ոնց կարայիր մխոյի կողքը քնեիր։ Արես Տգնոր կլողնաս արավ ու գնեմ բանք ծավոր այդ արը։ Բայ ինչ է արա։ Ախ արա, ես կծնդեմ ես տանը։